հավաքածը, որ պետք է կատարվի, ես պայմանագրի չի կատարվել, եթե կատարվեր, չեն հասնի, Նիկոն դրած հանցագործ, այսինքն այդ մարդուն չեն պահանցել, ոչ անձ, իսկ դա չի անում այլ երկրի իշխանություններին ինքը անձապ դա չի անելու, մինչև իրեն չասեն վերևից, որ եղբայր հանգիստ հանձնի դու սահմանադրությունը, որի վրա երթվել ես, չես խախտել։ Բայց Ռուսաստանի սահմանադրությունը գործում, Հայաստանում գործում Հայաստանի սահմանադրությունը։ Մենք այսօր հիմք ենք ընդունում, որ ռուսական սահմանադրությունը ինքնախառաջ ինքը ազգային անվտանգության ծառայության է ենթարկվում։ Երկրորդը, ինքը իրավունք չունեք միանգամից հանձնելու, ինքը պետք է դեղակայր ազգային անվտանգության ծառայության, հա՞։ Հստակ է, որ զինվորը չի կարող հետ միջ պետական համաձայնագիրը, թե ինձ իրենց հենց իրենց ծառայողական կարգուկանումը իրենք խախտել են, մինչև բանը հասնի դրան։ Չհայտնելով իրոնց, որ այդպիսի անցկա է սպետ։ Այսինքն արդեն խնդիրները։ Հիմա խնդիրը ամբողջ է։ Վտանգավորը իշխանությունները չեն ասում ռուսական սահմանապահ ղեկավարության հրամանատարությանը, դուք խախտել եք։ Իսկ ինչու չեն ասում։ Որտեղ չունեն քաղաքական։ Ով չի պահանջում։ Լավ պահանջում են, դացուկը չեն ասում։ Ով չի պահանջում։ Ով չի պահանջում։ Չէ որ ինքը Հայաստանի բնակիչ է։ Մենք ով։ Իսկ մի հաշվում։ Մենք լավ պահանջում ենք, պրոստը մեր պահանջումը չէ, ասնող չկա։ Իր համար բլիմացը դա է, եթե չի։ Շոկնեք։ Բայց այս դեպքում անիմաստ է խոսալ այս թեմայի մասին, մենք լավ չենք պահանջում, այսինքն մենք պիտի նրան դեմ ցանկանում։ Նրան դեմ պիտի դուք, որ ինքը չի ցանկացած կարծիք արտա այդը ճիշտ է ու ո՞նց անիմաստ է։ Եթե դուք համարում եք, որ դուք չեք կարողանում հասցնել ձեր պահանջը, ուրեմն պիտի միջոցներ գտնենք այդ պահանջը ոնց հասցնել։ Իմ կարծիքով ամենակարևոր եւ նորմալ պահանջը, եթե իշխանությունը չի կատարում իր պարտականությունները եւ այդ պարտականությունները կապված են նաեւ լուրջ քաղաքական հարցերի հետ, դա պիտի առաջին հերթին ընդդիմությունը հարցը դնի իրենց բաժնի։ Անդիմությունը, քանի որ ընդդիմությունն է ինստիտուցիոնալ այդ դերակատարությունը կատարելու, այդ դուք այդ մարդիկ 0 միա